Բարի օր։ Ավետարանական այսօրվա ընթերցման մեջ մեր Տերը ասում է մեզ, որ ով չի ընդունում իրեն, ինքը նրան չի դատելու, բայց ով որ չի լսում իր խոսքը, այդ խոսքերն են, որ դատելու են նրան։ Շատ ժամանակ մեր կյանքում մենք առնչվում ենք Աստծո խոսքը լսելու եւ չլսելու փաստի հետ, եւ մենք փորձում ենք Տիրոջը ընտրողաբար մոտենալ եւ ուղղակի ընդունել այն խոսքերը, որ հարմար են մեզ, որ արդարացնում են մեր գոյությունը, արդարացնում են մեր քայլերը։ Բայց ամենա թերևս դատապարտելին, երբ մենք փորձում ենք բարեպաշտության քողի ներքո, բարեպաշտության բացատրության ներքո այլախեղել Տիրոջ խոսքը։ Եվ հենց այս պարագաների համար է, որ Տերը ասում է, որ քո խոսքը դատելու է քեզ։ Որովհետև, սիրելիներ, շատ հաճախ խոսելով աստվածային ճշմարտության, բարոյականության, բարեպաշտության մասին, մենք ինքներս մեզ չենք տեսնում եւ մեր խոսքերով դատապարտում ենք մեզ։ Իսկ Տերը սիրում է նրանց, ովքեր խոնարհ սիրտ ունեն եւ փնտրում են իրեն, մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։